Թույլ տվեք խոսել ձեզ հետ Երեմիա 46:2-ի մասին։ Եգիպտոսի նկատմամբ, Եգիպտոսի փարավոնի զորքի մասին, որ Եփրատ գետի մոտ Քարքամիսումն էր, որին զարկեց Բաբիլոնի Նաբուգոդոնոսոր թագավորը Հուդայի թագավոր Հովսիայի որդի Հովակիմի չորրորդ տարին։ Հովսիան մահացավ, որովհետև բախվեց Նեքո փարավոնին։ Նեքոյի պատերազմը Հովսիայի հետ չէր, բայց Հովսիան ուզում էր կռվել Նեքոյի հետ։ Հովսիան սպանվեց։ Այնուհետև փարավոնը շարունակեց իր ճանապարհորդությունը դեպի Քարքեմիշ։ Եվ ինչ պատահեց այնտեղ։ Փարավոնը պարտվեց մարտում։ Իմ սիրելի եղբայրներ, մի կռվեք Աստծո դեմ, այլ նրա հետ միասին։ Աղոթենք։ Հայր, խնդրում եմ, մեկնիր քո ձեռքը և դիպչիր այս մարդկանց, վերափոխիր նրանց։ Ես հիմա օգտագործում եմ Աստծո զորությունը, որպեսզի այս մարդու կյանքում գտնվող բոլոր չար ոգիներին հեռացնեմ նրա կյանքից։ Չար, նահանջիր և երբեք մի վերադարձիր Հիսուսի անունով։ Աստված օրհնի քեզ։